Ժամը 18:00-ի դրությամբ իրադրությունը հայ ադրբեջանական սահմանագծի որոշ հատվածներում շարունակում է լարված բնալը։ Չնայած իրավիճակի կայունացման մասին դեռ վաղ է խոսել, սակայն կեսգիշերից արձանագրված հրետակոծության ինտենսիվությունը զգալիորեն թուլացել է։ Հակառակորդը հատուկ նշանակության ստորաբաժանումների կիրառմամբ ողջ օրվա ընթացքում փորձում է դիրքային առաջխաղացում ապահովել, մասնավորապես ներքին հանդի, վերին շորժայի, արտանիշի և սոտքի ուղղությամբ։ Հայաստանի Հանրապետության զինված ուժերը շարունակում են ողջ ծավալով կատարել իրենց առջև դրված մարտական խնդիրները։ Հայկական կողմի կորուստների մասին տվյալները ճշտվում են։ Կեսգիշերից սկսած մինչ այժմ ադրբեջանական ստորաբաժանումները շարունակում են թիրախավորել սահմանամերձ բնակավայրերն ու քաղաքացիական ենթակառուցվածքները։ Այս ակնհայտ իրողության ֆոնին առավել քան անհեթեթ են դառնում ադրբեջանական կողմի պնդումները, թե իրենք խաղաղ բնակչությանը չեն թիրախավորում, կամ բավարար ապացույցներ, որոնք հաստատում են ադրբեջանի զինված ուժերի հանցավոր գործողությունները խաղաղ բնակչության դեմ։ Պաշտպանության նախարարությունը կշարունակի պարբերաբար հանդես գալ իրադրության զարգացման վերաբերյալ պաշտոնական հաղորդագրություններով։ Կոչ ենք անում հետևել բացառապես պաշտոնական լրահոսին, ձեռնպահ մնալ մարտական գործողությունների գոտի մեկնելուց, առավել ևս այդ տարածքներից տեսանյութեր հրապարակելուց։